ամբողջությունը, բայց բան ինչի, ինչի ես ուզում ասել։ Շատ հրատապ է ջրի պրոբլեմը, ջուր չկա, ինչու, որովհետև Սերժա Ռոբերտական, Ռոբերտա Սերժական, նաև առաջին նախագահ շրջանից, բողոքշտիչների մի հսկա բանդա, միջև հեղափոխությունը քամել և մսխել է, կերել է բոմբակայանները, ուղղակիորեն, միջև 18-ը վերջ է տվել, այդ ամեն ինչին։ Քաղաքացիներն ասում են, որ դրանից առաջ ջրի խնդիր գրեթե այս սահմանամերձ գոտու գյուղերը և ուրեմն բորոքելի ջրի մասին է խոսքը, Մեղրի քաղաքը չուներ, հիմա ունի, որովհետև ասեմ, բանդիտները, հայ բանդիտները, մինչև հեղափոխություն են գած շրջանում, բոլոր բոմբակայանները կերել են, վաճառել են, մսխել են, հիմա քաղաքացիները հնարավորություն չունեն, գոնե Մայր Արաքսի առաջջրից օգտվելու և բերի դարձնելու այն տարածքը, որ Աստծո որոշումով հավանաբար արևիկ դրամարել կոչվել է, արևի որ այդ ուրեմն ճառագայթների տակ չորանում է բերքը, բարեկը եւ այլն։ Ուրեմն ես դրա համար նորից հիշեցնեմ կան Աննա Կարենինայի, Տոլստոյի վեպի առաջին տողերը։ Բոլոր երջանիկ ժողովուրդներն իրար նման են, այսպես ասեմ։ Բոլոր դժբախտ ժողովուրդները դժբախտ են յուրովի, ասածս մտածեք, ագաժների տող արեք։ Եվ այսպես ուրեմն մենք ոչնչով Մայր Արաքսից չենք օգտվելու, բացի այն հիացմունքը, որ ապրում ենք, տեսնելով, կարոտելով, նաև շատ մեծ ցավ ավրելով, որովհետև այն գետը, որը գոտևորում էր Հայաստանը, այսօր ընդամենը 46 կիլոմետրով, ուրեմն եզրագիծ է դարձել արտաքին աշխարհ մեր շնչափողի իմաստով, որ ուզում են նաև խլել մեր ձեռից։ Մինչև անցած տարվա պատերազմ, այդ տարածք Հորադիզից մինչև Մեղրի Օրդուբատի շրջան կոչվածը գամ Գողթն գավառ մերներ եւ 210 կիլոմետր էր։ Ուրեմն հայ չագերտներում, ուրեմն մաֆիոզ կառավարիչների 30 տարվա երկրի մսխելու ռեսուրսը ոչնչացնելու եւ օտարահաճ գետնատարած մեջքի վրա օտարի դիմաց պարգելու արդյունքով մեզ ընդամենը մնացել այսօր 46 կիլոմետր երկարություն, քարտեզը նայեք, դա շատ հեշտ հասկանալի է։ Եվ պրոբլեմներ, որոնք մենք պետք է լուծենք, ինչպես ենք լուծելու, դուք ինքներդ տեսեք։ Տեսեք, Հայկ ջան, ցույց տուր, Իրանի տարածքում հող ամբողջովին մշակված է, տեսեք, ջրի կողքին ուրեմն հողակտորներ են, հենց գետի ափին, իսկ այս կողմում սովետական հին ավանդույթով մինչև գետ կնալը արգելափակված սահմանային գոտի է։ Ինչ են, այս բոլորը դիտեք, մտածեք, և եթե ուզում եք ապրել, վերակենդանանալ, մտածեք և գործեք, ուրիշ ճանապար չկա, ուրիշ ճանապարը մաֆան ճանապար է, արթնացեք և, բայց դա պայման ունի, Հայաստանում մաֆիան պետք է ոչնչանա, իր բոլոր բարագլուխներով, շահառուներով և ուրեմն թերմացկով, որոնք սպասարկում են, այսօր էլ դուք գիտեք, որտեղ են հայտնվել, ինչպես են, իմ ասածը բոլորին հուսալկելու համար չի, իմ ասած այն բանի համար է, որ իմաստավոր եք կյանքը և շարունակեք ապրել, ուրեմն Մայր Արաքսից բացի հուշը և բացի գեղեցկությունը մեզ ոչինչ չի հասնում, իսկ ինչ էլ հողակտորներ կան, տեսեք, այս հատվածում անմշակելի են, Իրանական տարածքում հողակտորները հասել են մինչև գետի ափը, ինչ ասեմ, շարունակեք ապրել, ինչպես ապրել եք, չեմ ուզում այդպես ասեմ, բայց այսպես, նորից ուզում եմ միատել 30 տամ, այս հարցերը շատ ակտուալ են ժամանակին, և ես 30 եմ տալիս, եթե մտածեիք ազգովի Արաքսյան հանրապետություն ստեղծել, մենք իմ ավելի ընդարձակ էինք, գետից ավելի շատ օգտվեինք և ազգային ավանդության գոյության իմաստով խնդիր չէինք ունենա, բայց ինչպես դուք սիրում եք ասել, ուրեմն ունենք այն, ինչ ունենք, բայց դա չի նշանակում, պիտի հաշտվենք ունեցածի հետ։ Այսքանը առայժմ Արաքսի հովտից ձեզ գեղատեսիլ հայկական, պատմական Հայաստանի վայրերի ձեզ ուրեմն ռեպորտաժ, այսպես ասեմ, եկեք, տեսեք, հանգստացեք, վայելեք ձեր հայրենիքը, ուրեմն և ներդրումներ արեք, ամեն ինչ կա հարստանալու համար, բացի ուղեղի աշխատանքը և օրենքների մաքրությունը, այսքան։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ասելիքս հետևյալն է, Հայաստանի Հանրապետության գողապետությունը 30 տարիների ընթացքում ոչիրներ գիտեք շատ է կատարել, այսօր էլ կատաղի ձևով պաշտպանում են իրենց կողոպուտի և իբրև թե քաղաքականության արդյունքները, բայց ամենաշատը երկիր նամայացնելն է, բոլոր սովետական շրջանի ստեղծած
ուրեմն օբյեկտները գրեթե ոչնչացված են։ Ուրեմն այն հյուրընկալ ընտանիքը, որտեղ ուրեմն մենք հյուրընկալվեցինք, ունի գերազանցիկ, գերազանցիկ երեխաներ, որոնք հայոց լեզու սովորելու համար գնում են Ագարակ գյուղ։ Երաժշտություն սովորելու համար գնում են Ագարակ գյուղ, ինչու եմ ասում։ Հասկանում եք, որ առանձնապես նա քաղաքի տեսքով շատ չի փայլում, բայց վերջին շրջանում հետպատերազմյան փայլում է շատ-շատ այլ բաներով։ Ուրեմն այս գյուղը մտնում է խոշորացված Ագարակի համայնքի մեջ, որը նորից կգնեմ, ոչրագործություն է։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը, հատկապես ԿՊ-ն են դիմում, հեչ պարտավորություն չունի նախորդ ռեժիմի, ուրեմն վատթարագույն ավանդույթները շարունակելու, բայց ինչպես տեսնում եք, դա շարունակվում է։ Այս հրաշալի ուրեմն աշխարհագրական վայրը, որը նաև երբեմն ուրեմն ցնցող մտքերով անվանում են Հայաստանի Հանրապետության դարպասներ, կամ չգիտեմ, ռազմավարական ողնաշար եւ այն ինչ, այս ճորոն բարերի պակաս չկա, բայց շրջանը չի բնակեցվում, երբ որ բնակլիմայական պայմանները շատ լավ են մերձավոր արևելյան մրգերի արտադրության, ժողովրդի կենցաղային մշակույթը եւ այլ բարձրացնելու համար։ Չերկարացնեմ, մենք մեր աշխատանքային խմբով Մեղրի տարածաշրջանում ենք, վաղը նաև ցույց կտանք լրիվ ամայացած գյուղեր, եւ ուրեմն այն, որ մի կողմից եթե, հա, մեր ոխերին բարեկամներն ու ոխերին թշնամիները ճնշում են Հայաստանը 1001 կողմերից, ոխերին իշխանություններն էլ երկիրն ամայացրել են։ Միշտեղ ասելիքիս իմաստ հետևալն է, շտաբ, գյուղերի համայնքների նկատմամբ քաղաքականությունը պետք է փոխվի։ Ես կարծում եմ, որ ոչրային ուղեղում ծնված տեսակետ է համայնքների խոշորացումը, այլ պետք է յուրաքանչյուր գյուղ, բնակավայր, հազվագյուտ բացառությամբ վերականգնվեն և այդ գյուղերը վերականգնվեն որպես խոշոր բնակության վայրերի։ Դուք պատկերացնում եք մեր իմ ձախ կողմում Օրդուբադի շրջանն է, այստեղ հայ զինվորականներն են ժայռերի ծերբերին և դաժան պայմաններում պաշտպանում են մեզ ընդամենը մի կտոր մնացած մեր հայրենիքի մի հատվածի իմաստով, և այստեղ այս գյուղերը չկանում են, ոչ թե թուրքի արածով, ոչ թե ռուսի սխալ քաղաքականությամբ, այլ Հայաստանի Հանրապետության մաֆիոզ իշխանությունների քաղաքականության արդյունքով։ Դրա համար, ուրեմն, քանի ուշ չի, նոր իշխանությունները, կառավարությունը պիտի կասեցնի համայնքների, ուրեմն, խոշորացման այդ հակապետական գործընթացը, այլ բնակավայրերը նորից վերականգնի, որպես լիարժեք բնակավայր։